Հարգելի գործընկերներ, ցելյայանակիցներ, հաշվառնելով որ սա վերջի հնարավորությունը ելյուտուննալը ոչ միայն միջավ նստաշրջանի փակվելը, ստիպված են ոկտոբել այս առիթից եւ անդրադառնալ դիմunturություններին, մարաբանտ 3 հնչած կարծիքների լույսի ներքո։ Բան Ալեքսանյան, դու կերեք թվերը իհնշում։ Դա Ա կարծիքներ եք նշում, թվեր եք հարաբարակում։ Ես էս 30-տաների ընթացքում առնվազն երեք դեպք գիտեմ, որ կուսակցությունները օրոք ինչ որ մի պահի շատ ձայներ էին հավաքում։ Այդ դիրքերից են խոսում։ Մենք էսքան դաշնակցությունը 5%, դոքոս, 7%, 10% ա ուր են նրանք հիմա։ Ա Չէ, ես Դա մասին չեմ խոսում։ Կاين ավելի շատ ավելի վատ վիճակում, որոնք ով կարելի է զգացուն չունեն։ Հենց որ է զուշաշնում եմ, խոսակի հորդորում եմ ձեռնապապնալ այդ հրետրաբանությունից, եւ նաեւ խոս դեսնել նաեւ տրենդը։ Գիտեք, տրենդը երևի շատ ավելի վատ է, քան թերթյալ պահին գրանցված արդյունքները։ Իսկ ինչ հબરմանտությունն էי նաեւ չեմ կարող չարդյագանքեմ, չարդանագրեմ անիշու որ տեղը ուննում վարտենիսում։ Տեղական ընտությունerum Հավանաբար ոչ բաղձալի արցուն գրանցելուց հետո մեկեր հանկարծ քրեական գործ է հարուցվում ընդիմադիտ բլոգերից մեկի ղեկավարի նկատմամբ ովքեր մեծամասնությունը ինքն է ստացել ընտրություններում։ Մենակ խնցում եմ մի ասել, թե դա պատահականություն է։ Մենակ խնցում եմ մի ասել, որ դա Հայաստանում մեغمասած ոչ ժողովրդավարական զարգացումների յևս մի դարսավորում չէ այնինչ որ եղելնում վարդենիսում քրիստ արգահատելի է անթույլատրելի է եւ երկրի եւ սուննեի նկատմամբ հանցագործություն է շնորհակալություն շնորհակալ